Այն պահին, երբ որ ես ձեզ վճարում եմ, դուք մտածում եք որպես աշխատող։ Այն պահին, երբ դուք ստանում եք աշխատավարձ, ձեր ուղեղը անջատվում է։ Դա թակարդ է։ Գործարարներն աշխատում են անվճար։ Մինչ դուք ցանկանում եք ունենալ հաջողություն, դուք կմտածեք, թե ինչպես ձեռք բերել այն։ Դպրոցական համակարգը ստեղծված է այնպես, որպեսզի ձեզ դարձնի աշխատավոր, բժիշկ կամ իրավաբան, մասնագետը ձեր գործի, բայց նա ձեզ չի սովորեցնի, թե ինչպես խելացի կառավարել ձեր փողերը։ Աղքատ մարդիկ միշտ կլինեն մեր մեջ, որովհետև դա սկսվում է այստեղից։ Դա նրանց խոսքերի մեջ է, եւ նրանց խոսքերն դառնում են իրականություն։ Երբ որ նրանք ասում են ես չեմ կարող դա ինձ թույլ տալ կամ ես չեմ կարող դա անել, հենց այդ պահին նրանք հանձնվում են։ Նրանք դառնում են այն, ինչի մասին խոսում են։ Իմ աղքատ հայրիկն ինձ ասում էր. «Ինչպես ես դու մտածում, ով եմ ես, քո կարծիքով ես փող եմ տպում, եւ ես չեմ կարող դա ինձ թույլ տալ»։ Իսկ իմ հարուստ հայրիկը կասեր. «Ահա թե ինչու է նա աղքատ»։ Աղքատ մարդիկ ասում են. «Ես չեմ կարող դա ինձ թույլ տալ, ես չեմ կարող դա անել, ես ժամանակ չունեմ դրա համար»։ Նրանք փախչում են իրենք իրենցից, դա փակուղի է։ Շատ հեշտ է ասել ես չեմ կարող դա կամ ես շատ եմ հոգնել կամ ես չեմ կարող գնալ մարզասրահ, բայց հենց այն պահին, երբ եթե դուք անգամ կարողանայիք գնալ մարզասրահ, միևնույնն է կասեք. «Ոչ, ես չեմ կարող»։ Եվ ճիշտը կայանում է նրանում, որ դուք ուղղակի ծույլ եք մարզասրահ գնալու համար։ Իսկ ինչ էր ձեր հարուստ հայրիկն ասում փոխարեն ես չեմ կարող դա ինձ թույլ տալ։ Ինչպես ես կարող եմ դա ինձ թույլ տալ, ինչպես ես կարող եմ դա անել։ Հարցը բացում է ձեր միտքը, իսկ հաստատումը այն փակում է։ Հետևաբար, երբ որ դուք ասում եք ես չեմ կարող դա ինձ թույլ տալ, ձեր միտքը այդ պահին անջատվում է եւ դուք դառնում եք այն, ինչի մասին մտածում եք։ Մարդիկ, ովքեր հենց հիմա այս պահին իրենց տանն են, ովքեր ունեն ֆինանսական խնդիրներ, ովքեր անհանգիստ են գումարի հարցում կամ ինչ-որ բանում գոհ չեն, հնարավոր է նաև, որ նրանք շատ գումար են աշխատում, բայց իրականում նրանք գոհ չեն ինչով որ զբաղված են։ Հնարավոր է այդպես նրանց սովորեցրել են։ Ձեզ ասում են, դուք երբեք չեք լինի հարուստ կամ հարստությունը դա չարիք է։ Աղքատությունը փոխանցվում է։ Դա ձեզ սովորեցնում են ձեր ընտանիքի մեջ, եւ այդպես էլ հենց առաջանում է միջին խավը։ Քանի դուք չեք փոխել ձեր մտածելակերպը, փողը ձեզ չի օգնի, ճիշտ է։ Եվ մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում այն մարդկանց հետ, որոնք որ աշխատում են շատ գումար։ Նրանք դեռ ունեն նույն խնդիրները, որովհետև նրանք մտածում են ինչպես աղքատ մարդիկ։ Ճիշտ է, եթե դու մտածում ես ինչպես աղքատը, ապա դու միշտ կմնաս ֆինանսապես աղքատ։ Գումարը վերջանում է շատ շուտ, օրինակ վերցնենք շատ պրոֆեսիոնալ մարզիկների, նրանք աշխատում են միլիոն դոլարներ եւ 65%-ը նրանցից դառնում է սնանկներ մոտավորապես 5 տարում։ Դա նրանից է, որ նրանք առաջացել են աղքատ ընտանիքներից։ Ցավոք, ինչպես ասում էր պարոն Լիպտոնը, դա փոխանցվում է գենետիկորեն։ Դա սարսափելի բան է։ Եթե դուք չեք ուզում դա սովորել, ապա ես չեմ կարող ձեզ օգնել։ Ինձ նույնպես չի հաջողվել կյանքում, ես ենթարկվել եմ ֆինանսական փլուզման, ինձ մեկ անգամ չէ, որ դավաճանել են իմ գործընկերները, բայց վերջնական արդյունքում ամեն ինչ լավ է, ես շուտ վերականգնվեցի։ Ես այլ մտածելակերպ ունեմ։ Մարդիկ, ովքեր վախենում են սխալներ գործելուց, նրանք երբեք չեն հասնի հաջողության։ Նրանք սխալ աշխարհընկալում ունեն։ Աշխարհընկալումը դա եւ լավ է եւ վատ, դա թե ճիշտ է, թե սխալ որոշում է, դա եւ վեր ելնելն է եւ ընկնելը։ Իսկ շատ մարդիկ ուզում են միայն ճիշտ գործել, նրանք չեն ուզում սխալվել, նրանք միշտ ուզում են լինել վստահ ինչ-որ բանում։ Եվ այն պատճառը, որում աղքատները մնում են միշտ աղքատ, կայանում է նրանում, որ նրանք սխալներ չեն գործել, նրանք ապրում են շատ զգույշ, նրանք փորձում են չսխալվել, որովհետեւ այդպես նրանց սովորեցրել են դպրոցում։ Դա նշանակում է, որ նրանք ոչ մի բան չեն սովորում։ Մեր դպրոցական համակարգը չի աշխատում, մեզ մոտ հակակրթություն է։ Եվ ամենահասարակ տղան մտածում է. «Օ, ես ախր գերազանցիկ եմ, դա ինձ համար հեշտ կլինի», բայց երբ նա դուրս է գալիս դեպի մեծ կյանք, նա ուղղակի ծնկների է բերում նրան եւ նա ասում է. «Դե, այսպես արդար չէ, կյանքը անարդար է»։ Բայց գիտեք ինչ, նա պատրաստ չի եղել դրան, նրան ճիշտ չեն սովորեցրել։ Շատ մարդիկ ասում են, ինձ համար փողը կարևոր չէ։ Դե, եթե ձեզ համար փողը կարևոր չէ, դուք էլ կարևոր չեք փողերին։ Ես ի նկատի ունեմ, եթե դուք գործ չունեք փողերի հետ, փողերն էլ ձեր հետ գործ չունեն։ Երբ որ մարդիկ ասում են, ես չեմ լինի հարուստ, այդպես էլ կլինի։ Իրենց խոսքերը դառնում է իրականություն կամ իմ ամենասիրելին։ Բոլոր հարուստ մարդիկ ագահ են։ Այդպես ասում են աղքատ մարդիկ, որոնք որ իրենք են ագահ։ Եվ եթե մտածենք, որպեսզի լինեք հարուստ, ձեզ պետք է ինչ-որ բան ստեղծել, ինչ-որ բան տալ մարդկանց։ Ես ստեղծել եմ իմ պրոդուկտը, ես ձեռք եմ բերել անշարժ գույք եւ բնակեցրել եմ մարդկանց, առաջարկել եմ նրանց աշխատանք, ահա թե ինչու եմ ես հարուստ։ Իսկ ագահ մարդիկ ոչ մի բան չեն ստեղծում եւ չեն տալիս։ Էյնշտեյնն ասել է. երևակայությունը ուժեղ է գիտելիքից։ Գիտելիքում դուք սահմանափակ եք, իսկ երևակայության մեջ ոչ։
Բայց գիտելիքն է, որ հզորեցնում է երևակայությունը, եւ ինչը չի բավականացնում շատ մարդկանց, դա ֆինանսական գրագիտությունն է։ Այնպիսի հարցերում, ինչպիսին են ծախսերի եւ եկամուտների հաշվառում, վարկեր, ներդրումներ եւ խնայողություն, բոլորը պետք է իմանան այս ամենի մասին, բայց ավաղ դա մեզ չեն սովորեցնում դպրոցներում։ Շատ դպրոցական ուսուցիչներ պրոֆեսիոնալներ չեն իրենց գործում։ Նրանք սովորեցնում են այնպիսի առարկաներ, որոնք իրենք չեն կիրառում։ Ես նրանց անվանում եմ կեղծ ուսուցիչներ։ Կեղծ ուսուցիչները նրանք են, որոնց որ ուղղակի պետք է այդ աշխատանքը, եւ նա ձեզ կսովորեցնի ամեն ինչ։ Նրանք անգամ կարող են ձեզ սովորեցնել, թե ինչպես մաքրել կոշիկները, եթե նրան վճարեն դրա համար։ Նրանք իրականում չգիտեն եւ չեն կիրառում այն, ինչ սովորեցնում են։ Եվ մի շատ կարեւոր բան, որը որ ես խորհուրդ եմ տալիս մարդկանց, ձեզ հարկավոր է գտնել իրական ուսուցչին փոխարեն կեղծի։ Կեղծ ուսուցիչը չի անում այն ամենը, ինչ սովորեցնում է, իսկ իրականը անում է այն ամեն օր։ Մեր դպրոցական համակարգը մեզ դարձնում է թույլ, իսկ դպրոցական ուսուցիչները չեն ուզում քննարկել այն, ինչը հակասում է նրանց սկզբունքներին, եւ անում են միայն նրա համար, որպեսզի պահպանեն դպրոցական տեսակետը։ Երբ որ մարդիկ ինձ ասում են, ինչու դու չես տալիս գումար աղքատներին, նրանք իրականում չեն հասկանում, որ դա նրանց դարձնում է ավելի աղքատ։ Այո, ճիշտ է, մարդկանց տվեք ձուկ եւ մի քիչ հետո նրանք կուզենան ավելի շատ ձուկ։ Ավելի լավ է նրանց սովորեցնել ձկնորսություն։ Մենք դառնում ենք մեր սեփական սովորության գերիները, եւ քանի դեռ մենք չենք ազատվել այդ սովորություններից, մենք չենք փոխվի երբեք։ Մեր դպրոցներում դա չեն սովորեցնում։ Մեր դպրոցներում սովորեցնում են գրեթե ճիշտ հակառակը։ Ես միշտ ասում եմ երիտասարդներին՝ գտեք ձեր սիրելի գործը, խաղացեք ձեր խաղը։ Իմ համար առաջի գործը դա ֆինանսական կրթությունն է, համար երկրորդը անշարժ գույքն է, եւ սա իմ խաղն է։ Շատ մարդիկ նախընտրում են լինել դիտորդներ, փոխարեն լինելով խաղացողներ։ Եվս մեկ հիանալի տարբերակ, թե ինչպես դառնալ հարուստ, դա խաղալ մոնոպոլիան ռեալ կյանքում։ Եվ վերջացեք հզոր լինել համակարգչային խաղերում, այլ հզոր եղեք ռեալ կյանքում։ Խաղ, որի անունն է կյանք։ Ռոբերտ, եթե ես կարողանայի ձեզ տալ կախարդական հեռախոս, որով որ դուք կկարողանաք զանգարել 20 տարեկան Ռոբերտ Կիոսակին եւ տաք մի քանի խորհուրդներ նրան, ինչ դուք կասեիք։ Ես կասեի՝ շարունակիր, ուղղակի արա այն, ինչ անում ես, ուղղակի ապրիր լի կյանքով, ինչը որ ես արել եմ։ Շատ բաներ, ինչը որ ես արել եմ, իմաստ չեն ունեցել։ Կարող է ես պատկերացնել, որ կթողնեմ աշխատանքս $120,000 տարեկան աշխատավարձով կամ ամսական $200 կծառայեմ Վիետնամում եւ հազիվ ողջ կմնամ։ Այս ամենը իմաստ չէր ունենա, բայց դա ամենալավ որոշումն էր, ինչը ես այդ ժամանակ կատարել եմ։ Եվ ես մտածում եմ, որ կյանքի որոշումների մեծ մասը մարդիկ կայացնում են ելնելով նրանից, թե ինչ կասեն իրենց մասին ծնողները, ինչ կասեն իրենց ընկերները։ Նրանք միշտ վախենում են ձախողումներից, բայց հենց մեր ձախողումների միջոցով է, որ հասնում ենք մեծ հաջողությունների։ Եթե դուք նայեք Թոմաս Էդիսոնին, ապա նա ունեցել է 1000 անհաջողություն, քանի դեռ չհասավ հաջողության եւ ստեղծեց լամպը։ Բայց մեր դպրոցներում սխալների համար մեզ պատժում են, ահա թե ինչու մենք ունենք այսքան շատ աղքատներ։ Նրանք վախենում են սխալներ գործելուց կամ ձախողումից։